Հարգելի հայրենակիցներ, երեկ Հետքի մեր գործընկերները հրապարակել էին մի հոդված, որտեղ վարժական հավաքի մասնակիցը նկարագրում էր բանակային դիրքում իր դիտարկմամբ առկա խնդիրները, թերությունները եւ այլն, եւ մենք այս պահին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գեներալ լեյտենանտ Ասրյանի հետ ուղևորվում ենք դեպի նշված բանակային դիրք։ Մեր գործընկերներից ճշտել ենք, որ այդ բանակային դիրքը տեղակայված է Սյունիքի մարզում, տեղում արձանագրված դիտարկումների իսկությունը ստուգելու, առկա թերություններին համապատասխան ընթացք տալու նպատակով։ Մենք, հարգելի հայրենակիցներ, գլխավոր շտաբի պետի հետ անակնկալ այցով եղանք նշված բանակային դիրքում։ Բոլոր գրառման մեջ տեղ գտած բոլոր դիտարկումները տեղում ուսումնասիրվեցին, դրանց մի մասը չէին համապատասխանում իրականությանը։ Այդուհանդերձ նշում ենք, որ կան նաև թերություններ որոշակի բնույթի, որոնք Դիրքի կահավորման, խրամատների բարելավման, նաև պետք է հաշվի առնել, որ այս դիրքը գտնվում է 2000 մետր եւ ավելի բարձրության վրա։ Այստեղ նաև այս տարի եղել է շատ լուրջ սառը ձմեռ, որը կարելի ասած մեր 2.5 ամիս առաջ է, որ ձմեռը հետ է քաշվել, եւ ինժեներական կահավորման աշխատանքները միանշանակ պլանավորված են ու իրականացվելու են։ Կան թերություններ, որոնք, այո, իրականությանը համապատասխանում են։ Զինամթերքի մասով, որ գրված է, ներկայացել են 7,62 մմ-անոց ինքնաձիգերով եւ այստեղ միայն 5,45 մմ-անոց է, դա իրականությանը չի համապատասխանում, որովհետեւ փամփուշտի պաշարները ես անձամբ ուսումնասիրել եմ եւ կա 5,45 մմ-անոց եւ 7,62 մմ-անոց, իսկ ինչ վերաբերում է նռնականետի RPG 7-ի, ZHN 7-ի նռնակներին եւ նաեւ խոշոր տրամաչափի գնդացիրների փամփուշտներին, այո, ծառայության ընթացքում կարող է լինել, որ մարտական դիրքում այդ խոշոր տրամաչափի զենքերը չլինեն, բայց մենք փամփուշտի պաշարները մշտապես պահպանում ենք, որովհետեւ հերթափոխից հերթափոխ անձնակազմի նշանակման ժամանակ նաև լինում են, որ դիրքը ուժեղացվում է խոշոր տրամաչափի գնդացրով, նաև լինում են ZHN 7 նռնականետը, դրա համար դրանք մշտապես ունենալ պետք է։ Ինչ վերաբերում է, որ գտնվում է Ադրբեջանի զինված ուժերի դիրքի անմիջական կարակային խոցման տակ, ցանկացած շփման գծում երկու իրար դեմ դիմաց տեղակայված դիրքերը ըստ զինատեսակների հասանելիության եւ իրենց դիրքը եւ մեր դիրքը միանշանակ գտնվում են կարակային հասանելիության պայմաններում, բայց այդպիսի վիճակ չէ, ինչպես ներկայացված է նյութին, այո, նյութի մեջ, որ մեր դիրքը գտնվում է Ադրբեջանի զինված ուժերի դիրքի անմիջական կարակային խոցման ներգործության տակ։ Դա այդպիսին չէ ու նաև իրենց դեմ դիմաց տեղակայված դիրքը հսկողություն չունի, նաև գերիշխվածություն չունի մեր դիրքի նկատմամբ։ Այդքան։ Ինչպես նաև թաքստոցների մասով, նաև տեղում արձանագրեցինք թաքստոցներ, թաքստոցների առկայություն, ինչպես նաև նշենք, հարգելի հայրենակիցներ, որ իհարկե կային թերություններ եւ դրանք արձանագրված են եւ գլխավոր շտաբի պետի կողմից տրված են համապատասխան հանձնարարականներ դրանք սահմանված ժամկետում վերացնելու եւ աշխատանքները պատշաճ իրականացնելու նպատակով։ Շնորհակալություն։